13 հայ ռազմագերու այսօր 13-ին 3 Բաքվի ծանր հանցագործությունների դատարանը դատապարտեց 6-ական տարվա ազատազրկման։ Հայ գերիների 4-րդ խումբը կանգնեց ադրբեջանական դատարանի առաջ։ Ադրբեջանական այդ դատավճիրը նա զուգարանի թղթից ոչ ավելի թանկարժեք թուղթ է։ Գերիների հարցերով զբաղվող Բորիս Ավաքյանը պնդում է, կապ չունի 6 տարվա 6 ամսվա թե 25 տարվա ազատազրկման վճիրը կայացրել Ադրբեջանը։ Եթե հայկական կողմը լավ աշխատի, այդ վճիրների հենց հաջորդ օրը մեր տղաներին կարող էին Հայաստան բերել։ Արտահանձնման պայմանավորվածություն կա։ Էքստրադիցիա է սանում։ Ինքը իր համար տեղիք է թողել, որ ասում է, այո, դատավճիրը կարդացվել է, բայց մենք բանակցային պրոցեսների ընթացքում էքստրադիցիայի պայմանավորվածության ենք եկել, էքստրադիցիայի մարը հարևան պետություն։ Ազատազրկման դատապարտելուց հետո հայ ռազմագերիների 2 խումբ է Բաքուն արտահանձնել Հայաստանին։ Հիմա Թշնամի երկրում 45 հայ ռազմագերի կա, նրանցից 30-ը Շիրակի մոբի այն 62 տղաներից են, որ դեկտեմբերի 12-ին գերեվարվել են Խծաբերդի դիրքերից, ասում է Բորիս Ավաքյանը։ Տեղեկությունը, թե ավելի քան 200 հայ է պահվում Բաքվի բանտերում, նա չի հաստատում։ Չգիտեմ, ես չեմ լսել այդ բանը։ Պաշտոնապես հաստատված 45 գերիների մեջ չեն այն երկու զինծառայողները, որոնք 9 օր առաջ կորել էին Սև լճի տարածքում դիրքեր հաց տանելիս։ Պայմանագրային զինծառայող Արթուր Նալբանդյանի ու վարորդ Արամայիս Տորոզյանի ճակատագիրը միջև հիմա անհայտ է։ Պաշտպանության նախարարությունը միայն հայտնում է, որ որոնումները շարունակվում են, քննարկվում է ադրբեջանական կողմում նրանց հայտնվելու հավանականությունը։ Քրեական գործը պետք հարուցել եւ հասկանալ, թե սահմանին գտնվող զինծառայողը ինչու է առած զենքի։ Գիտեք, մենք բարձեն կարող ասենք, խնդիր ունենք մենք ընդհանրապես զինված ուժերում։ Կարող ասենք, մեր մոտ զինծառայողներ լավ չեն տանում իրենց ծառայությունը, որ գնում երկուսով մոլորվում են առանց զենքի։ Էդ ինչ պատճառ պետքա լինի, որ անք առանց զենքի երկուսով տենց մոլորված ման են գալիս սահմանագծով։ Միջև հիմա Հայաստանը ռազմագերիների վերադարձի դիմաց ականապատ դաշտերի քարտեզներ է տվել Ադրբեջանին։ Հիմա ինչ կուզի Բաքուն։ Չգիտեմ ինչ կուզի։ Շարունակում ենք այս տեմպով։ Չգիտեմ։ Ես չգիտեմ, ունենք քարտեզներ թե չունենք եւ տալուց ինչ քարտեզներ եք տվել։ Գանե Բալայան, Վրեժ Մարկարյան, Հայլուր։